Բազայան քայլեց մի քանի հարց եթե կարի է նախորդ խորհրդի հետ կապված ինչպիսի բանակ ունենք ձեզ ու ինչ կմաղթեք բանակին մեր բանակի օրն է սա մեր հաստական երթն է որին մասնակցել է մեր ամբողջ ժողովուրդը եւ նաեւ հերոսներ եւ դա մեզ համար ամենակարևորագույն օրերից մեկն է երկրի պաշտպանության օրն է Պարոն Սահակյան, տեսեք, հիմա նշում եմ, որ նոր սպառազինություն է ձեռք բերվել, սնունդն է փոխվում, ինչու էս ամենը հնարավոր չէ իրականացնել ձեր իշխանության օրոք։ Ուրեմն ամբողջ սպառազինությունը կատարել է մեր իշխանությունը։ Սկսած Ռազմգեն Սարավեցից։ Եվ ամբողջ բանակի ստեղծումը կապված է այդ ժամանակվա մեր հերոսներից։ Ես չեմ կարծում, որ որևէ այդպես մտածված երևույթ է մտածել, որ բանակի համար ինչ-որ մի բան են արել հազվագյուտ իրողություն է։ Բանակի գործունեությունը սկսել է 90-ական թվականներից, և մենք պատրաստ ենք եղել միշտ։ Ձեր թիմակիցներից Հրայր Թովմասյանի նախկին թիմակիցներից և Նիկոլ Փաշինյանի միջև ասես հերակա բանավեճ են նրան վարչապետը մեղադրում է հիբրիդային հեղաշրջման փորձի մեջ։ Բանակի օրն է։ Դուք այլ քաղաքական հարց եք։ Այնուամենայնիվ ի՞նչ տեսակ ունեք հետևում։ Այնուամենայնիվ հաջորդ անգամ որ հանդիպեմ այդ մասին կխոսեմ։ Կարող ենք պայմանավորվել, գնանք մենք մեր պարտքը կատարենք, մեր հարկանքի կուրքը մատուցենք, հետո դուք ձեր գործը կանեք։ Դուք հարցերի կպատասխանեք վերջում։ Պարոն նախագահ, վարչապետն ասում էր, որ Սարգսյանների ընտանիքն ամենակոռումպացված ընտանիքն է Հայաստանում։ Պարոն Սարգսյան, ձեր առաջադրված մեղադրանքի մասին ինչ կասեք։
Հայկական բանակի վաստակաշատ վետերաններին, մեր բանակի կայացման գործում շատ մեծ ավանդ ունեցող և միջև օրս քեփ ուրախությամբ իրենց մորթիներին բանակ ճանապարհող ու անհրաժեշտ պահին կամավորության սկզբունքով մեր բանակի շարքերը համալրող մեր ժողովրդի զավակներին։ Մեր բանակը փառապանց բանակ է, մեր բանակը հաղթական բանակ է, և անկախ նրանից, որ այս բանակի ձևավորման հենց առաջին օրերից որոշ մարդիկ այդ թվում նաև դրսի ուժերի թելադրանքով փորձել են վարկաբեկել մեր բանակը, փորձել են մսեմացնել մեր հաղթանակները, դա նրանց չի հաջող։ Չի հաջողվել շատ պարզ պատճառով, որովհետև խոշոր հաշվով մեր բանակը ձախողումներ չի ունեցել, մեր բանակը մարտի դաշտում ընել ոչ մեկ անգամ, ապացուցել է իր ունակությունը պաշտպանելով Հայաստանի հայ ժողովրդի, այդ թվում նաև Արցախի Հանրապետությունում ապրող մեր հայրենակիցների անվտանգությունը։ Այս նվիրական օրը ես մի մաղթանք ունեմ, որ ամուր պահենք հավատը մեր բանակի նկատմամբ։ Սա շատ կարևոր հանգամանք է և թույլ չտանք, որ մարդիկ ինչ-ինչ նպատակներով փորձեն վարկաբեկել մեր բանակը, սա անթույլատրելի է։ Եվ ես վստահ եմ, որ նաև ձեր օգնությամբ, ձեր օժանդակությամբ մեր բանակը միշտ լինելու է վստահելի և մեր բանակի հաջողությունները միշտ տեսանելի են լինելու մեր ժողովրդի։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, եթե հնարավոր է, շատ կարճ ուղղակի արձագանքի վարչապետի հայտարարությանը քրեյոց շրջանների հաստատման Ասինքն դուք այդքան համառորեն ուզում եք, որպեսզի ես այդ լուսավորորը անդրադառնամ ինչ-որ հետևանքների։ Ձեզ են մեղադրանքներ, ինչ ես ուզում եք ասել։ Բայց ձեզ իրավունք եք վերապահում, հարց տալ այդ ինձ ընդհատել։ Շատ բարի, պատասխանեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, ինչպես կարծեք անկյուն Հրայք Թումասյանի շուրջ տեղի ունեցողին։ Շնորհակալություն։
ինչ հարցեր ունեք։ Այս բերման ենթարկվածների հետ կապված։ Բերման ենթարկվածների հետ կապված ես ժամանեցի Եռաբլուր, հենց այդտեղ Ալբանդյան փողոցից 6-7 վարչության մոտ է, ես ցավում եմ, որ հայոց բանակի արտաքին ճշնամու դեմ պայքարող հայոց բանակի տոնը նշանավորվեց ներքին ճշնամուքի արտական ալիքով հասարակության ներսում ճշնամիներ որոնելու անհագործանքությամբ նոր ռեպրեսիաներով խորհրդանշական եմ համարում, որ այս իշխանությունները արտաքին ճշնամիներին թողած փորձում են շարունակաբար պարակտել հասարակությունը և զբաղված են ներքին ճշնամանքը արելու։ Ցավում եմ, որ հենց այսօրով է նման զարհուրելի դեպք տեղ ունեցել, դեպք չէ, դեպք է, պաստորեն, չեմ ուզում նահատակված տղաների գերեզմանից ընդամենը մի քանի 100 մետր այս կողմ ավել դարձնել, մենք դեռ առիթները փոխում ենք, շնորհակալ եմ։